Առավոտյան 11-ից կեսա անհետ է նկարել ենք, ձայնը էլի չեմ միացրել, մոտավորապես ասեմ, մարտի 17-ն է, 8 աստիճանա, անհետ ասմատենում ես, ինչքան է ցրտել, մարախով ասեն, ցեռուները չեն երևում, ու ես ասում եմ, որ պետք է գնամ Ձերժինսկի դպրոցի մոտ գործ ունեմ, անհետն էլ տունը ահագին գործեր ունի, մի խոսքով էսքանը, շատ-շատ վատացա, ես ամենավերջում դրեցի ես ֆայլը, արդեն վիդեոն պատրաստ էր, ասեցի սկիզբն էլ դնեմ, մեկ էլ տենամ սենց է, հիմա Աղայան փողոցի վրա կանգնած, ժամը 7-ին երեկոյան, ձեզ պատմում եմ ես պատմությունը, դե գնացի Անայի ջան, գնար, այդքան բան հայր, գնացինք. Ժամը մեկն է, կհավատաք 40 րոպե է մեքենայի տեղ եմ մանգալի, որ կանգնեմ, ուժս, այստեղ կանգառը, մի խոսքով մի հատ խայտառակ վիճակա, ոչ թե ծանր, լավ է, ժամը 2-ին եմ պայմանավորված, պաստորեն ժամը կես առաջ է պետ գալ, չէ, մի ժամ հաստատ կենտրոնում, Ջոն Կիրակոսյանի անվան դպրոցը, ես հլը տեղ հետ կգամ, այստեղ դպրոց կա, պաստորեն ես կողմը, չգիտեք, հա, հա, չէ, Ստորգետնյայից դուս եկան երեխեքը, հա, ես Ձերժինսկի դպրոցի երեխեքն են, Ստորգետնյայից, պարզը, ես բանկա, ես են մարդու շենքնա, որ ձերից առան, հա, հետաքրքիրը, Մելատ բանկն է իմ ատեղ, սուպերմարկետ, ստեղ միշտ գաստրանոմ է, ինչքան ես հիշում եմ, որտեղ համասարանում, որ հանդիպում էինք, ստեղից ուտելիք խմիչք էինք առնում, այս մարդու
Անունը չեմ հիշում, Արկադի Պետրոսյան չէ, Վարդանյան։ Արկադի Վարդանյան էր երևի։ Դենաս ձերից լավ հասկացանք առան, բայց հիմա այդ Մելատ բանկի սեփականությունն է։ Այդ ինձ թվում է կարևոր մոմենտը, որտեղ ձերից առավ Քոչարյանը։ Այո, համասարանում արդեն ծիրանը ծաղկել է։ Ես երեխեքի համար սենց տարբեր բաներ, ուտելիքներ։ Ես մուտքը համեմատաբար նոր ասարքած, ծտերը երկում են, ստեղ գրադարաններ, էլի բարերարներ են սարքել, ես էլ ծիրանը ծաղկած, արդեն ահագին մեծ ծաղիկներ են։ Եկեք ես կողմից մտնենք, այն կողմից դուրս գանք։ Ֆրիտյոֆ Նանսեն, Արմին Վեգներ, և այլն, լավ։ Պահորիչ մուտքա չէ։ Չարենց, Թումանյան, Նալբանդյան, Աբովյան, Գրիգոր Տաթևացի, Մխիթար Գոշ, ընդեղից եկա ես, ես կողմով դուրս գանք։ Նորից Կիսանդրիներ, Ռակել
Ángel Babakhanyan, Leo. Viktor Hamburtsonyan, այսենց դասերից դուրս եկանք ու հանդիպեցինք կիսաանձրևոտով այնտեղ քիմիականնա ու կարծեմ երկրաբանականա անձրևնոցս բացում դեպի ձախ գնանք, այն կողմով դուրս կգանք. Տեղել ֆիզիկային էր ու երևի մաթեմատիկան, հա՞։ Այնտեղ Ալեք Մանուկյան փողոցն է, կորտերն է ներևում, համալսարանի, ես մենք ես ուղղությամբ գնանք։ Այս կարծում եմ սպորտ դահլիճը պետք կարնի։ Այլ մեքենաների քանակը։
Հենց երջանիկներ էլ կան, հա, իրենց համար տեղ են պահում։ Այստեղ սոցիոլոգիայի, ինֆորմատիկայի ֆակուլտետներ են։ Այս կողմից ասեցին տեղ չկա դուրս գալու։ Ներից պետք է դուրս գանք։ Նույնիսկ ստեղ է, մեքենաները ավելի շատ են, քան ստե ժողովուրդը։ Ես բնակելի է, հա, ոնց որ։ Այն բանկը սրատակ էր ես շենքի չարենցի վրա։ Գրադարան այնտեղ մնաց։ Ուսած դուրս գանք նորից չարենց։ Մեսել են մարդու շենքը։ Այսենց է մեքենաների վիճակը, լտեսեք։ Որդև են ուզած-չուզած կանգնում։ Ես էլ կայանատեղի գները։ Մեկ ժամը 100 դրամ, մեկ օրը 500 դրամ, մի շաբաթը 1000 դրամ, մի ամիսը 2000 դրամ, մի տարին 12000 դրամ։ Էն ով էր մերոնցից առաջարկում մի ժամը սարկեն 10 դոլար։ Այդ ժամանակ լիքը տեղ կլներ կանգնելու, ասում է։ Ես շենքում օֆիսներ են լրիվ, սա բնակելի չի հիմա։
Եկ։ Արդեն ճանաչ ճանապարհով գնանք հետ։ Ես այդ գաստրոնոմն է, որով նույն ձևի օգտվում են ուսանողները։ Այս էր, տակը բանկա, վերևը բնակելի շենքը։ Այս զոնտիկս է, ես լասում եմ սև բաներ։ Ասանք, հիմա անդեղ վերև այնց պետք է դպրոցի մոտ, չգիտեմ ոտքով բարձանամ, թե ստեղ մի կերպ կանգնելու տեղ է գտել, բայց նախելը շուտ է, երկրորդը կարծում եմ անդեղ մի բան կգտնենք կանգնելու, չէ, հա, գնամ մեքենա, մեքենայով կբարձանանք։ Ես վաճառվում եմ, այս տունը։ Գնացինք, գնանք մի հատ պտտվենք, հետ գանք բարձանանք Ձերժինսկիի մոտ։ Եկվենք Սահատնովը, ստեղ հիշում եք Ձախից Արգենտինայի դեսպանատուններ, այստեղ շրջադերձ անենք, ես հատված եմ իվաղթ լերմնտը էր կոչվում, դենը մեկ ծելի բաշնյայի կեսը նշուշի մեջ կորացա, հերուստա աշտարակը, հա, տնցա ստացվում, մուս վաղթին ինչ լավ պատեր են շարել, ջրա հերացումով և այլն, ու բարձանանք, ծանր մեքենային կյանք, ես
Այստեղ ինչ, ասենց մայթի վրա կարամ բարձանամ կանգնեմ։ Այստեղից աջ թեքվենք։ Այստեղ ոնց որ դժվար չի լինի կանգնելու գործը։ Ես մի հատ զանգ տամ, տեղը ճշտեմ հաստատ։ Ես ուրեմն Ձերժինսկիի մոտից թեքվեցի աջ տեսակ, հետո առաջի փողոցից թեքվեցի ձախ, այդ փողոցի վրա եմ հիմա, գործերը ավարտեցի, տեղեք հասին սենց մի հատ խուճուչ ճանապարհ կա, դուս ես գալի Գոսպրոյեկտի բակը, եկեք գնանք խուճուչ ճանապարհով, ես հետևի բարձրահարկը են չեխական պրոյեկտի, մյուս երկու հատն են Ձերժինսկիի հետևը, մենք ես կողմ ենք գնում, սենց գնանք, տենանք էդ ինչ խուճուչ ճանապարհներ են, ուր են կնգնելու, ընդեղից ձախ, տեսեք ստեղ Ծիրանը ավելի քիչ է բացվել, գնամ անցնի հետ գամ, հա, ես այդ երկու առանց բարձրահարկներն են Ձերժինսկիի հետևը, հիմա ես նեղ փողոցով շարունակենք, սենց պտի որ դուրս գանք Գոսպրոյեկտի բակը, ինչ-որ ձև, ժողովրդին հարցնելով ինձ թվում է, նա, ստեղ մի հատ էլ աշենք, հա? Ես ինչը, տուպիկ եկա, հա, թե չէ, չէ, ես այս կողմ կարում թեքվեմ, անձը անցր կտրվեց, ես էլ է աչից սովետական շենք, ինչ անենք, չէ, սևամորդը չի իմանա, չէ, հնդիկը հա անցուր, այս մարդը կիմանա, վերեցեք, սենց Գոսպրոյեկտի հայատ դուս կգամ։ Հա, հայի նախագիծ, բանա, հա, բայց դալանը հենց անցար էլ մեզ չարենց։ Հա, չարենց եմ հենց ուզում։ Սո, գնատես։ Հաստորեն չիշտ են գնում։ Ինչքան շատ տեղեր կան, չէ՞, Երևանում։
Հայ։ Ահա էս է դոլոն, էս պաստորեն գոս պրոյեկտի շենքն է, հա։ Լավ։ Ես կինացները քաղցրություն։ Դուրս եկանք լույս աշխարհ։ Այն մոպի ակումբն էր, մի ողջ ու ինչ, ու ոչինչ, սենց ուղիղ գնանք դեպի ասենք Պոլիտեխնիկ։ Ստեղից արդեն Նալբանդյանից հետո Չարենցը դարավ Երուս։ Պատկերացրեք, որ մի հատ կանգնելու տեղ լինի Պոնչիկանոցի մոտ։ Պոնչիկ կուտեի։ Չնայած այդ Grand Canyon-ն է, մի բան չի, բայց Սել աբովյանի հետ խաչմերուկ։ Մի հատ ուրիշ բան մտքովս անցավ, աբովյանը կտրենք կասը։ Ասում եմ, մի հատ մտնեմ Պոլիտեխնիկի բուֆետումը լուտեմ, տենամ ուսանողական տարիները ոնց էր, ինչքան է փոխվել ուտելիքները։ Սենց գնանք վարձանանք տերյան։ Բայց վախում եմ ընդեղ էլ տեղ չլինի է կանգնելու, համասարանի կողքերը ոնց էր սախ։ Լավ տենանք։ Դե ծանրը մեքենաների վիճակը։ Այսենց երկրորդ շարքում մի կերպ անհույսը, այլ ստեղ էլ չի կարելի մտնել, ոյ ոյ ոյ, ես ինչ է կատարվում, այս կողմ այդ յաններ, այս համ Պոլիտեխնիկն է, համ գյուղ ակադեմիան է, այս ինչ-որ նեղ տեղ էր, սա չի մտնի աչքիս։ Հա ինչ համ եղետը։ Ես ինչը։ Այլ, չէ, կանգնեցինք հայր։ Տերյան փողոց, ես են շինարարությունն է, ես քիմիական ֆակուլտետը, ընդեղից մտնել չենք կարա, դարպաս ընդերը փակել են, սենց իջնենք, ես էլ գյուղ ակադեմիան է, պարզո, չէ, կարծում եմ։ Գնացինք։ Այնտեղ Աբովյան փողոցը կլինի, ես էլ այգին։ Լնայեք ինչքան որոքման խողովակներ են ամբողջ այգով։ Ինձ թվում է սա լավ խելքի կբերեն այս այգին։
Ամենակարևորը ջուրն է, երևի ջուրը կա, բուլբուլը։ Արձանները չգիտեմ երևնացուս, ինչ-որ վախենալի գույն են ներկել, ահա, ստեղից կանցնենք, հա, սվետաֆոր են դրել, լավա, թե չէ զիջելու վրա հույս դնելը մի քիչ դիսկոմֆորտ է. Ես էլ էդ Յանը, Աստղը դիտարանը, համալսարանին նավոնց որչը, այս այս հա կարմիրը վանցնում են, չէ ես չեմ անցնում, ես անգամ, որտեղ լիքը մեքենա է գալին, ինչ է, ռիսկով անցան։ Կոճակ էր պետ սխնելիս։ Չէ իման։ Ես Կարլ Մարկսը, Լեոնարդոն, ես ենքան դժվար անվանումներ են, ինչքան նայում եմ, համ մոռանում եմ էլի, Հայաստանի ազգային պոլիտեխնիկական համալսարանը, ես մեկնա, ես մեզ ինչ էր, էներգետիկայի և էլեկտրոտեխնիկայի ինստիտուտ, այդ երկու, հետո միատը շինարարական պտի լինի, հա, դասն լավ էր էլի պոլիտեխնիկա, Ճարտարապետության և Շինարարության Հայաստանի ազգային համալսարան, հետո, ես ինչ է, Ճարտարապետ, ես նույն բանն է գրած, ինչ է երկար, չէ ասկացը, ամեցեք, սմակաց, Եվ մի տեղ կար, չէ, բուֆետ ոնց որդը, ռուսաց լեզվի կենտրոն, ես քաղաքապետարանի շենքը, ուսանողական խորհուրդ, ահա, բուֆետ, ես կանգնել պայմաններ են, ապսել չկա, սնձ ինչ-որ ցելոֆոնով, ապսել չկա, սնձ ինչ-որ ցելոֆոնով,
Գնացինք։ $650 դրամ։ Տղեկին հարցրեցի, իսկ ճաշարան կա, ասեցին չէ։ Երբեք չի եղել։ Չգիտեին, ասեցին, ոնց որ կար 5-րդ մասնաշենքում, բայց փակեցին։ Ինչի փակեցին, ասեցին, չգիտենք։ Հետո մեկը ասեց, որ ոնց որ թե կովիդից հետո եմ փակել։ Մի խոսքով, երեխեքը բավականին անտարբեր էին, այդ ճաշարանը կաչկա։ Երբ որ շատ պետք ալնում, գնում են դիմացի մայթում ինչ-որ արտ լանչ կա։ Ես արդեն կուշտ եմ, էլ ինձ արտ լանչ պետք չի։ Գնանք մեքենայի մոտ, ուտելուց հետո մի քիչ մանգալ չի խանգարի, չէ՞, եկեք ես երկու արձանը նայենք, Ապոլոնի ու ընկերուհու, հայերեն Աֆրոդիտա, չէ, ռուսերեն ներողություն, հայերեն չգիտեմ ոնց կլինեմ, Աֆրոդիտ, նման ավանցոր, չէ՞, դա ես ցեխա չիլնի մոտենալ։ Հա, ես այգիում նկատում եք, նստարան չկա ոչ մի հատ, ինչի տեն ասում։ Ես այգին հենց նստարանները վեր լավը, հա, այդ ինչ որ անհասկանալի է, իրապես հենց ես չեմ կարա, հա, դու զգամ, չեմ կարա, չեմ։ Ինչ անենք, գնանք Սելխոս ակադեմիայի բուֆետը, ճաշարանը, հետ էլ մյուս անգամ, հա։ Այդ հետաքրքիր միտքը, ասեմ, մտքովս չէր անցնում, ուսանողների բուֆետներում, ճաշարաններում ուտել։ 5-10 դարավ, Աբովյան փողոց, Արիզյանում պետք է մարդ հանդիպեմ, ես Սեգա Ֆրեդունը լավոր, հրացինց պտիպեմ, դու հրաժեշտ տանք, ընդեղ Արմեներ գրիշենք նայրևը, ստեղ լիկը աղպաման, լավ մնաք հայրջան, միշտ առողջ մնաք, լինեք և խաղաղ երկինք։ Անձրևը շարունակվում է, այսօր պաշտորեն ամբողջ օրը անձրև է կալ։